Բարև ձեզ։ Առավոտվանից սтерեոտիպի վիդեոները այնքան բերել է իմ ռեկում, որ արդեն որոշեցի դրա մասին խոսեմ։ Տեսեք, շատերը սենց խառնվել են, գրել են, հա, պարսիկները գալիս են Հայաստան, բան։ Ինչքան էլ անգրագետ լինես, կարաս ինֆորմացիա ստանաս։ Հիմա Նորդոզում вообще 300 հոգի մտել են Հայաստան։ Այս ավտոները, որ տանում ես, Թեհրանից են դուրս գալիս։ Խի են դուրս գալիս, որովհետև Թրամփը ասել է՝ դուրս եկեք Թեհրանից, որովհետև ուզում ենք խփենք։ Թեհրանում 15 միլիոն մարդ է ապրում։ Հենց մենակ մայրաքաղաքը Թեհրանը մի քանի անգամ ցելի Հայաստանից մեծ է, որ ուզենան էլ այստեղ չեն տեղավորվի։ Ինչքան է ցավոտ լինի ասացես, բայց իրանք արդեն գիտեն, որ Հայաստանում ինչ վիճակ է, մարդիկ ինչքան են ռասիստ, խնդրես էլ չեն գա։ Ուրեմն այս վիդեոն ինչ է։ Պարսկստանում, ուրիշ նահանգում, Կասպի ծովի մոտ, մոտավոր 60 հատ տարբեր հյուրանոց, լրիվ ծերի սերվիս են տալիս պարսիկներին, որ Թեհրանից դուրս գան, այնտեղ տեղավորվեն, մինչև հասկանան ինչ ա լինելու։ Հենց Պարսկստանի մեջ մի քաղաքից տեղափոխվում են ուրիշ քաղաք։ Մի խառնվեք։ Որ գան էլ այստեղ, վերեքները փող եք աշխատելու։ Քիչ եք փող աշխատել այդ ռուսների վրա, մի հատ շամբուն է 60,000 դրամանոց խոսքի տունը տալիս եք 400,000 դրամ վարձով։ Մոռացել եք։ Փող եք աշխատելու, տուրիստ են, էլի մի հատ տաքսի նստում են 800 դրամի փոխարենը 5000 դրամ եք վերցնելու։ Ինչ վատ է, դրա մեջ ինչ վատ բան կա։ Իսկականից չէի ուզում սենց կոպիտ խոսալ, բայց շուտվանից թեհրանցիները Թեհրանից չեն գալիս, թեկուզ մինչև պատերազմը ման գալու համար չէին գալիս Հայաստան, ինչի համար, որովհետև արդեն պալիտ ա եղել, որ այստեղ մարդիկ ինչքան ռասիստ են ու ինչքան կարան ցավոտ բաներ ասեն, անեն մարդկանց հանդեպ։ Թեհրանից այստեղ 1200 կիլոմետր է։ Այս պարսիկները, որ այստեղ տեսնում եք մեկ-մեկ, Ադրբեջանի նահանգից են գալիս, որը որ ձեր սահմանին կպած է։ Իրանց վրա ավելի էժան է նստում գան Հայաստան ման գան, քան թե գնան Թեհրանում ման գան։ Ու գները Թեհրանում էստեղից թանկ ա դաժե։ Չգիտեք ուղղակի դուք։ Գնացել եք սահման, շոկոլադ եք առել, գիտեք Պարսկստան էժան է։ Այդ ամեն ինչը մի կողմ։ Թեկուզ մի քանի հոգի էլ փախստական մտնեն այստեղ, օգնեք։ Ինչ կելնի, ձեզանից ինչ ա գնում։ Մոռացել եք 90-ականները ինչքան են պարսիկները հայերին օգնել։ Հայաստանի վրա սաղ սահմանները փակ էր։ Լուբոյ ձեր կողքի հարևանները սահմանը փակել են, ոչ մի սերունդ չէր մտնում Հայաստան ու ես չեմ ասում, կարաս պապիկից այդ հարցնես։ Շատերն են ասում, եթե պարսիկը այն ժամանակ չօգներ, շատերը սովից կմեռնեին։